շատ հարուստ մարդ, ինձ մի հատ շատ մեծ ծաղկեփունջ նվիրեց ու ասաց՝ ես ձեզ ուզում եմ ծանոթացնեմ Իգոր Կրուտոյի հետ։ Ինչ Իգոր Կրուտոյի, Իգոր Կրուտոյ ինձ ինչ պետք է անի, где Игорь Крутой, где я։ Ես ինքս եմ իմ խոչընդոտները, հետո այդ մարդը ինձ փնտրում էր Մոսկվայում, ես արդեն Երևանում էի, որ ուղարկեր ինձ Новая волна, тогда ещё в Юрмалу, բայց ինձ չգտան։ Ձեր փորձառությունը օգնեց հասնել նրան, որ հնարավորությունը ձեռքից բաց թողնել պէտք չէ։ Не смогу։ Ես իրոք երջանիկ եմ, որտեվ պապաս մամաս կան, որտեվ ես ապրում եմ իմ Երևանում ու իմ Արտյոմը իմ կողքին է։ Կարծում եմ, ցանկացած աշխատանքի մեջ մարդը կարիք ունի գնահատվելու, ինչպես նաև անձնական կյանքում։ Դուք ձեզ գնահատված զգում եք։ Եթե վերցնենք անձնական կյանքը, просто անձնական կյանք չկա։ Я себя иногда сравниваю с другими ведущими, особенно с теми ведущими, которые ведут какие-то мероприятия. И я понимаю, что да, может быть, единственное, что мне мешает быть в данный момент на их месте, это то, что мне уже не очень мало лет. Ո՞վ է ամենաամուր հենարանը ձեր կյանքում։ Պապան, մաման։ Իսկ ո՞վ է ձեր լավագույն ընկերը։ Արտյոմը։ Ես չեմ կարա երևի թե ընկերություն անեմ այն մարդու հետ, ով даже իմ նկատմամբ շատ լավ լինելով ուրիշին վատություն անում, չեմ կարա։ Հայ պերսոնայում այս անգամ հյուրընկալել եմ Մարիա Մաթևոսյանին։